Վարչապետի հետ հանդիպման եք եկել, կասեք ինչն եք կարևորում հատկապես իր բարեփոխումներից։ Ամեն ինչը կարևորում եմ։ Ես հպարտանում եմ իմ վարչապետով։ Իր արդար ազնիվ գործերով։ Հպարտանում եմ իրանով։ Ինքը ժողովրդի ծոցից դուրս եկած զավակ է, անում է ժողովրդին հարիր ամեն ինչ, ասինքն արդարությունը, ազնվությունը։ Ժողովուրդը դրա կարոտ է զգում։ Ինքը դրանք իրագործել է ու իրագործում է։ Կարծում եք կընտրվի նորից 2000։ Այո, 100%-ով վստահ եմ, որ կընտրվի։ Բարին միշտ հաղթում է չարին։ Օրինակ, պարզվեց, որ իր մրցակիցը Սամվել Կարապետյանը ռուսական հատուկ ծառայությունների հետ է ժամանակին համագործակցել, այսպես ասած KGB-ի գործակալ է։ Սրա մասին ինչ կասեք։ Ժողովուրդը իր ընտրությունը կատարել է, ինքը կընտրի մեր վարչապետին։ Դրանով ենք ոգևորված, դրանով ենք ապրեմ, որ մենք Հայաստան պետություն, կայացած պետություն։ Ով Նիկոլի դեմ է, ժողովրդի դեմ է, պետության դեմ է։ Ես այդքանը կարճ կարամ ասել։ Երկար ու բարակ զրույցան էլ է դա կապ։ Օրինակ, պարզ դարձավ, որ Սամվել Կարապետյանը FSB-ի ագենտ է, գործակալ ա եղել։ Դրա մասին ինչ կասեք։ Սամվել Կարապետյանը պասերով մարդիկ գնացել են Կոպան, սոված ծարավ եկել են։ Սամվել Կարապետյանը այսօր գիտակցելով, թե չգիտակցելով, պետության ոչ կայացման թեզն առաջ, թեզը, որ պետությունը չկայանա։ Այ դա հերիք է։ Դա ինչ ա նշանակում, դա բոլոր, ըստ որ Նիկոլը կապ չունի կամ նա կամ նա, պետության կայացման հարցն ա, որպեսզի ժողովուրդը լավ ապրեն, ազատ ապրեն, տնտեսապես, ռազմական, ամեն կերպ։ Կամ մի բան ասեմ, մարդիկ էս մինը էդ էլ չեն ասում, էլի որ մարդիկ Պուտինը որ այդքան ուժեղ պետության բան ա, մինն էլ ա չդե որ Պուտինը գնացել էր Ալիևի ղակին չոքել էր։ Ով չգիտե, Պուտինը չոքել էր Ալիևին, Ղարաբաղը տեր է տվում, ոնց որ միտք էր էլի, всё, ես իմ պարտքը կատարեցի։ Я так думаю, հենց էլ, հա, գնացել էր չոքել։ Իսկ Նիկոլը եթե մի հետ բարև անում, ասում է, ուй Նիկոլ, բայ որ Պուտինը չոքած աղոթել, այդ տենող չկա, բերխի չեն ասում։ Իսկ հիմա որ վարչապետին են մեղադրում Ղարաբաղը հանձնելու մեջ։ Այդ սուտը չիմ զրեսնի, այ Ասես մինչև էս վարչապետը որ հանցագործը կասի, ես հանցագործ եմ։ Մինչև վարչապետը արդեն տվել էին Ղարաբաղը։ Է որ հանցագործը կասի, ես հանցագործ եմ։ Պարզ չի որ թե էս կինի։ Հələ ծիծաղն ա գալի, Քոչարյանը էլի կարա ներկայանա, բայց որ նրան են ներկայացնում, այդ արդեն եղա, եղա, դեր ասում։ Մալադես Քոչարյանը, որ դեռ կարող մաղաք իմ երկուսի պարան։ Վարչապետի հետ հանդիպման եք եկել, կասեք ինչն եք իր բարեփոխումներից ամենաշատը կարևորում։ Ամենաշատը եւ կրթությունն ավելի ա լավանում։ Կարևորը մանկապարտեզ, դպրոց։ Այս տարիների շատ ա քանդվել էլ, օպտիմալացում էին ասում բոլորը կրճատ։ Հիմա շատ լավ ա, շատ գոհ եմ։ Գոհ եք։ Ամեն ինչ։ Ալավերդի համար օրինակ ինչն ա լավ արվել։ Ալավերդու համար դե դեռ փոփոխությունները նոր ա լինում, բայց շատ լավ։ Այս 40 տարուց ավել ա ստեղ եմ, սենց լավ բան չեմ տեսել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։